Հույս երեխեք ջան, ոնց եք, ոնց չեք։ Այսօր իմ առաջի սննդակարգ ընդունելու ժամանակն է։ Ինձ որ ցույց տամ ինչ ենք ուտելու։ Այսպես։ Ստեղ սուն կա, հավի կրծքամիս, գրեչկա է, առանդանոց ու խնձոր։ Բոլորիս բարի ախորժակ երեխեք ջան։ Բարև երեխեք ջան, ոնց եք, ոնց չեք։ Այսօր մեր YouTube-ի մեկ տարեկանն է, ու Սերոժ ինձ ասել է, որ անակնկալ ունի, հիմա էտա դռան տակա, դուռը զանգ ա տալի, հիմա բացեմ տենամ ինչ անակնկալ ա, մի րոպե կամերան թեքեմ իրա վրա։ Happy birthday to you. Մի րոպե, կյանք չի թեքվում կամերան քո վրա։ Լավ, սենց անեմ երեխեք ջան, որովհետև չկարեցա։ Հələ նայեք ինչ ա բերել։ YouTube։ Շնորհավոր։ Մի տարեկանը YouTube։ Երեխեք ջան։ Ջան։ Մերսի կյանք։ Բացի տորթը շատ ծանր է, ամենալավը ես քեզ էսի տամ։ Հա, դու տորթը բռնի, ին բռնի։ Բռնած է, մի վախեցի։ Ահա, երեխեք։ Քեզ։ Տորթն էլ։ Մի հատ նայեք երեխեք ջան։ Ջան։ Շնորհավոր, բալա ջան։ Ապրես կյանք։ Գործ հետո հազիվ էլ հասցրեցինք, Միշտ այս բանը այսպես կազմակերպեցինք։ սուրպրիզներ անես։ Խեր ու բարիքը տենաս, շնորհակալություն մեր հետևորդներին, շնորհակալություն բոլորին։ Ահագին Արի առաջ, լավ։ հետևորդներ ունենք։ Նայեց որ երեխեք ջան, մենք այսօր դառանք մեկ տարեկան մեր YouTube-ի ընտանիքի հետ միասին։ Որտեղ շատ Շատ ծանր է։ Մամա ջան։ Դե ասենք մի քիչ թեթև թխեին, էլի։ Հա։ Շնորհակալություն են մարդկանց, ով հետևում են մեզ, ով գրանցում են։ Խոհանոցում մաքրություն էի անում, Սերոժը զանգեց, բա կյանք, դուռը կբացես, որ զանգ տամ, որովհետև սուրպրիզ ունես։ Բացեցի ու տենավ ինչ, դուք էլ տեսաք երեխեք ջան, իմ տորթն ու իմ բուկետը, շատ սիրուն, կակաչներով, ապրես կյանք։ Ահա, երեխեք ջան։ Նենց որ Ես էլ տորթս իմ Ալիքի անունով, ամեն ինչով, YouTube, Քրիստինե, լայֆ վլոգ։ Երեխեք ջան, ուզում եմ շնորհակալությունս հայտնեմ այն բոլոր մարդկանց, Այո։ ով բաժանորդագրվել են, ով գրում են, ով լայքում են, շատ շնորհակալ եմ երեխեք ջան, իմ համար դա շատ կարևոր է, որովհետև ես իմ կանալը շատ, նենց ոնց իմ համար շատ տխուր ժամանակ եմ բացել, ու դրա համար շատ եմ ուրախանում, որ ամեն ինչ լավ ալնում, ես էլ դրանով Գնալով հետևորդները շատանում են։ Շնորհակալություն բոլորին, նոր ասեցին, շնորհակալություն։ Բայց դե մեկ է, ինչքան էլ ասենք երեխեք ջան, էլի ասելու է։ Նենց որ այսօր նշում ենք իմ YouTube-ի մի տարեկանը։ Այո։ Այտենց։ Ափսոս դիետայի վրա ենք, թե չէ ռեստորան գնայինք։ Հա, էդի ոչինչ, բայց դե Բայց կարևորը շամպայն ունենք, շամպայն կբացենք Հա։ անպայման։ Հիմա երեխեք ջան, անջատենք։ Շամպայնը այն անտեղ սեղանից դրած սպասում է։ Հա։ Հեսա գործից եկել եմ, մի հատ լվացվեմ, մվացվեմ ու Կակաչները։ շամպայնով, մի հատ շամպայն կբացենք, էլի շնորհավորենք, էլի շնորհակալական խոսքեր կասենք։ Հա։ Այտենց։ Երեխեք ջան, մինչև մենք հացը կերանք Սերոժի հետ եկանք, հարսիկս եկել է ինձ շնորհավորի իմ YouTube-ի ծնունդը։ Դե մենք չենք հարսիկ, բայց դատարկ չի եկել։ Սերոժ, կադրի մեջ մի Բայց դատարկ չի եկել, երեխեք, հələ նայեք։ Հələ դուք մի հատ ստեղ նայեք։ Էսի հեսա կգմփացնենք։ Դե իհարկե ախպերս գան նոր, էլի։ Քաղցրը։ Պատրաստի եկել է հարսս։ Բա հələ էս էլ նվեր։ Բայց չէ, շատ սիրուն է։ Ինձ էլ եմ։ Ահա, երեխեք ջան։ Տենում եք, մարդ այս սենց հարս պիտի ունենա, էլի, որ տալի YouTube-ի ծնունդին, դաժե YouTube-ի ծնունդին նվերներով գա։ Լիքը լավ եթերներ։ Հա, բա։ Հարսիկս ինձ որ մաղթել է, ուրեմն վсё, ամեն ինչ լավ ալնելու։ Ահա։ Ծաղիկներ եմ ստանում, գնա գալիս եմ, երեխեք ջան։ Համ շամպայններ, Հարս ստանալու հարսիդ հետ էտակ բան։ Ուր։ Պրոբլեմ չկա։ Հա, բա։ Կկասկածեի, դա այ տղա։ Միասին։ Իրար հետ, զույգերով։ Այո, Բայց տոմսերը դու դի առնես։ Հա, պրոբլեմ չկա, երբ որ YouTube-ից աշխատավարձ երեխեք ջան հասավ այդքանին, առաջի աշխատավարձով էթում ենք 4-ով, լավ ա? Всё։ Եթե մյուս տարի է։ Հա, բա, բա, Սերոջ ջան, լուր ես, դրա համար եմ սենց խոսում եմ, սենց Դուխով խոսում Դուխով խոսում եմ։ Հա, բայց միայն կոնես բան է։ Սենց երեխեք ջան, հիմա սպասեմ ախպերս գա, որ հեսա տորտիկս կտրենք։ Ավտոն ա կանգնացնում, մեր հայաթում ինչպես միշտ տեղ չկա, մեր հայաթում տեղ գտնելը շատ պրոբլեմատիկ է, դրա համար հարցս եկավ վերև, մինչև ախպերս գա, հա, որովհետև սա տունն են, բոլորի հայատանը մարդը 3 հատ մեքենա ունեն, երեխեք ջան, ու մեր հայատը շատ փոքր է։ Դրա համար հիմա մի քիչ մենք կզրուցենք, կպատրաստենք, կմիացնենք, հա, մինչև ախպերս գա, երեխեք ջան, նորից կմիացնեմ։ Տադամ։ Դե արի, արի, հոբելյար։ Մեկ այ հիմա որը ձեզ հարմար է։ Էնիս մի դրա չի։ Հա, սա էս Ուրեմն չէ։ Շամպայն, շամպայն։ Դե բացի։ Էսի տղեքին, սիգեն մեզի։ Դե ինչ ա եղել։ Չունե՞։ Հա։ Բանա։ Արդեն կտրեցին խոսը։ Հիմա չենք վառելու։ Հա, բա ոնց, բայց Ես բացեմ պատրաստեմ։ Հա։ Դուր թռնում։ Շամպայն, բայց Բայց ոնց որ դուրս ա գալի, կյան։ Հելմա, նայ, հելմա։ Գուղամով էլ։ Հա, բա հելմա, որ ասում եմ, Սերոջ։ Չես կարող։ Դի։ Տորտիկ ենք դնում մեջտեղը։ Հա։ Արի, բարև։ Պրիվետ, հաջող արա ու գնա, բարա։ Համ բարև, համ հաջող, հա։ Հա։ Ինքը չի մասնակցում շամպայն խմելուց։ Հա, ունա Վոլգա։ Ունա Վոլգա։ Բացը այսի բրտը։ Հա։ Դե բաց։ Դու վարվի եսի նոր։ Հա, դե վարի, կյան։ Հիմա ինչ ենք ասում, happy birthday։ Happy birthday YouTuber։ Happy birthday to you. Happy birthday YouTube. Happy birthday մի կանալ դե YouTube. Happy birthday to Ես ասում, you. Ուրա! Հիմա հիմա Բրավո։ Ժազիկ արկեն ախորս բարի տվեց։ Շնորհավոր։ Նորը միան նկարեի մամային, պապային։ Հա, բայց չէ, պրծա։ Էսի տղեկին ա կյանքս։ Տղերքին ա, Այո։ իրանցն ա։ Կյան, այսի տեղից վերջրատար, դեմից գնայինք կողմ։ Որ պզած է չհասեցի, մասի միանգամից բաժակի մեջ թողեցի։ Բա, որ ասում եմ, ես հա կտրոքի կյանքս։ Ուզում ես ես նկարեմ, բանը, Համլետի հեռախոսով կամ իմ նկարեմ։ Նոր մի հատ Մի նոր մի հատ նկարեմ։ Հա, շարժը ֆոտո է անում, հերի մի հատ Հա, դե։ ֆոտո։ Հա։ Այդ ես մի հատ նկարի մեզի տղեկ։ Մեր շամպայնը վերցրեք, շնորհավոր։ Կարում ես նու ֆոտո անես։ Նենց հա որ մենք ելնենք նորը, ոչ թե։ Հա, muy bien։ Մի քիչ արագ ասա, հա, ապեր։ Դյա։ Նույնպես եմ կյան։ Շնորհավոր, Պապայ դե լավ, կողմը հետի Էլա, շնորհավոր, շնորհավոր, ձեզ Մեկը դառնա 5, 5-ը դառնա 10։ Ենք որ գնա, ենք որ գնա կամերա։ Եթերներ, հա, մեկը դառնա Հա, 100։ հա, եղավ։ Ահա, Ապրես, նորը։ Մեկը 5, 5-ն էլ 105։ Նոր նստին դե էլի։ Դե նստի տղաս։ Շնորհավոր։ Հաստա։ Ինքը հետևորդներ։ Որ չի դիետա։ Այսօր բանը, հռեք։ Այսօր թռցնում ենք։ Հիմա թեյ թե սուրճ։ Եթե տորթ ա, երևի սուրճ։ Սուրճ։ Հելա տղես։ Թեյ եթե խմեմ, Հելի տղես։ չեմ ուտի։ Էս երեխեք ջան։ Հիմա տորթս կտրատեմ, որ գնամ սուրճը բերեմ։ Չթափես սուրճը։ Տենց հա որ։ Ստեղ չէ կտրեմ։ Չէ՞, թե։ Ա, կողքից կտրի, թող։ Հա։ Կարեցի։ Հա։ Մեջտեղ եկար, որ հանգստանա։ Ոչ թե։ Անհանգստանա։ Ես ինչ շոկոլադ, հա։ Ես չեմ։ Պետք է։ Կարող եմ մի անը բանալ։ Կամ կնեղանամ։ Սպիտակ կլինի։ Չէ, չէ, ջան, ոնց։ Սա ունեմ լավ։ Ես Քեզ։ Ար։ Всё? Հա, հեսա գնամ սուրճը բերեմ, ինձ էլ կտրեմ ու նստեմ։ Դուք զրույց արեք, ես եկա։ Չէ։ Մեր YouTube-ի բաները, որ խփած է պատի մեջ, ինչ ա, Սերոժ, ոստում է։ Ասացին պետք հակել, չէ՞։ Այս էլ մեր սուրճերը։ Այդ անձեռոցիկի ամանները կարելի է վերցնել այդտեղից, Տիա ջան։ Հրատուրացի։ Ես Դրա տելևիզորին ո՞րն է։ Քաղցրը ո՞րն է։ Սերոժը թե Ինչ դառնա։ Տևե չանել։ Սերոժ, Սերոժ, Չեմ անում, Տիան, քեզի խտացրած կաթ բերեմ։ Հա, բայց քիչ։ Հա, դե բերեմ, դու լուծրո, էլի։ Տորթով ես, բայց ուզում ես առանց Տորթը պրծավ։ Մի կտոր։ Ասում ես չեմ ուտում։ Բայց լավն է, չէ՞։ Տելևիզիա ալիքն Շատ լավ է։ Գործը որ Մեր ամուսնության ամյակին էլ աշկես իրան ասեմ Հա, թխի։ լավն է, թխում ու հարմար գնում։ Հա։ Էսի դիր ինձ կյանք ջան։ Երբ է զակա, ինչ արեցի ես զակա ստվեցի, ո՞ւմ ուղարկեցի։ Դու։ Ան, ես դրանից գլուխ չեմ։ Ես էլ գլուխ չեմ անում։ Ինքը շատ լավ է գնալու։ Ես գիտեմ որ նույնացիա լուրջ եմ ասում, որ մազերը սպիտակ, հա? Տելևիզիա։ Կյաժը։ Ու դպրոց հայաթը միշտ տենում եմ այդ աղջկան, ես գիտեմ թե ինքը բան է։ Էլ անտենա, էլ ես շատ եմ անում, ճառանք դրինք։ Դուր է։ Դզած չի ալիքները։ Էսի նոր տան մենակ էս ալիքը նայել։ Տելևիզի։ Տելևիզի ալիքը մենակ նոր տան ենք նայել։ Ապա մենակ YouTube է։ Որ խաղը դե բռնի է դա։ Լսի, մենք էլ երևի։ Մի կտոր տոն նորին տանեմ։ Թե Համլետի մի պստիկ էլ դիր։ Չեմ ուզում։ Խի։ Չէ, հերիք է, ախտում։ Սուրճի հետ։ Հալա, բա կոֆեի հետ ի՞նչ կյանես։ Խտացրած կաթ չկա։ Կա։ Հա, գիտեմ, բայց։ Ա, չկա, չկա, հմի։ Հա, կա, լավ չէ։ Էսի նորոյին։ Էսի սենց մի կտոր էլ ինձ դնեմ փուջուր։ Բայց մարցիպանը շատ հաստար է դիա։ Հա, երևի բան է, խառը։ Առաջի անգամ է, հա։ Հա, արար լավ բարակ աներ, Նայ։ եկա գաս։ Հա։ Կարելի ասել է տաճկան, ասել ջան, մի քիչ բարակ արա ու վсё։ Մնացածը չոտքի Բայց ա։ ոնց որ երկու շերտ Նատաներով անում ինքը։ Հա, կյանք երկու շերտով ա, գիտեմ, բայց դե ասես կամ նոր։ Sabía marihuana del mono, yo te necesito aquí. Բարի լույս երեխեք ջան, ոնց եք, ոնց չեք։ Սեր, պրիվետ։ Ողջուններս։ Ոնց եք ժողովուրդ ջան, լավ եք։ Մենք լավ ենք։ Մենք շատ լավ ենք։ Մենք նկարահանում ենք հեռախոսով, որովհետև Որովհետև մեր տեսախցիկ ուղարկել ենք վերանորոգելու կամ զննելու, ոնց տեսնենք կհարմարացնեն իրանք, ոնց հարմար կգտնեն, կամ նորը կուղարկեն, կամ վերանորոգեն, նոր կուղարկեն։ Կդզեն սխալները, կուղարկեն, էլի։ Հա, դրա համար Որովհետև շատ էինք բզբզացել, ոնց որ որակը գցել էր արդեն։ Առայժմ կնկարահանվենք հեռախոսով, երեխեք ջան։ Գնացինք։ Հա, հիմա գնանք մի քիչ գնումների։ Երեկ մեր դիետան։ Մենք մի քիչ խախտեցինք, մի փոքր շամպայնով։ Բայց դե երեխեք ջան, հարգելի է, մի տարեկան էինք դառնում, չէ՞, վերջը, վերջը։ Մի փոքր էլ տորթից ու Всё։ Ու տենց էլ Շուղուր ջան։ աշխատում ենք, աշխատում ենք, Շուղուր ջանեք, որ մեր դիետոլոգը չիմանա։ Գնացինք երեխեք ջան, ստեսություն ձեզ։ Երեխեք ջան, մենք նորից միացանք։ Ոյ, ճանապարհին ենք։ Մեր մոտ ոնց որ թե եղանակներն ուզում ա, թե բացվի, բացվի, տոլի ինչ անի, մի կողմը սև, մի կողմը սպիտակ, մի կողմն էլ հələ որ կես ու սև ու սպիտակ։ Մենք էլ Նորա կտրվեց թե անձրև, այսօր սա որ առավոտից անձրև է եկել։ Առավոտից ասում են, այս կարկուտ ա եկել, տես, Սերժ Ռեմիկը, մենակ տենաս։ Հիմա այդ երեխեք ջան, գնում եմ սանիկներիս տուն, երեխեքին մի քիչ սիրեմ, տենամ, տամ տենամ գիժս ինչ ա անում։ Ասում եմ անունս ասա, այնտեղից հեռախոսի միջից գոռում ա, նո։ Ասի լավ, Էմիլի աղջիկ, դու համբեր, ես հասնեմ մտե, դու տես ես քեզ ինչ նո եմ անելու։ Ծիծաղած փախավ հեռախոսի դեմից։ Տենց երեխեք ջան։ Ուֆ, որ Եղանակը։ Եղանակները որ լավը չի լինում, երեխեք, ոչ մի բան չես ուզում անես։ Ոչ տնից դուրս գաս, ոչ նկարես։ Հեսա մի հատ եղանակը ցույց տամ, դուք տեսեք ինչ վիճակ ա։ Նայեք, երեխեք ջան։ Էս կողմը լրիվ սև, էս կողմը կիսասև ու սպիտակ, էս կողմն էլ էլի նենց ոչինչ հեսա։ Արև ենք ունի։ Բացում ա։ Չեմ էլ ջոգում, կյանք, որ կողմն ա արևը։ Վրոջի էս կողմն ա, հա։ Չենք իմանում։ Մի խոսքով երեխեք ջան, հիմա տենանք որ կողմն ա արևը։ Արևը վաշտը մայրամուտ է։ Հա։ Ետևն ա։ Բայց որ դիանը տես մի քիչ դուրս կղեմ, հա։ Բաց է։ Թեթև էս դեղ ենք գտե, ուզում ենք եթե անպայման նկարենք։ Այսօր Մադրիդում ա, լավ մոտակայքում ա լինի, լավ ջրեր է եղել։ Երեխեք ջան, ես երևի աչքով տվեցի, գիտեք, մեր Իսպանիայի, որովհետև իդան գնացի Ֆրանսիա եկացի, էս ինչ ասա, որ անձրև ա գալիս սունկ եք դառել, երեխեք, հիմա մենք ենք սունկ դառել։ Վայ, սենց չի լինի։ Քանի օր ասել լուրջ, արդեն հաշիվը կորցրել ենք։ Շաբաթից ավել է, մի քիչ սենց եղանակը բացվում ա, հետո էլի անձրև ա։ Արդեն կորցրել ենք հաշիվը, օրերը, թե քանի օր ա այս անձրևը գալիս ա ու չի կտրվում։ Բոլոր դեպքերում լավ ա էլի։ Բայց բոլոր դեպքերում շատ լավ ա, կյանքս, մնացել ենք տունը, չենք կարող տնից դուրս գանք։ Նենց որ դրա համար են ասում, արջի մի մեծ-մեծ խոսա, էլ չեմ ասելու։ Ֆրանսիան շատ լավ տեղ ա, վсё։ Եղանակի մասին։ Եղանակը շատ ընտիր եղանակ ա։ Սա խոր արև, պայծառ, գարուն ա, լրիվ ամառ ա Ֆրանսիայում։ Վсё։ Ահա, դե մես Իսպանիա ջան, Ֆրանսիային գովում եմ, դե եղանակը փոխի։ Հեն անդե անձրև ա գալի։ Եա, հա, ճիշտ ա։ Ոնց անում եք, չի փոխվում, երեխեք ջան։ Այ, մի քիչ հումոր անենք։ Քունը տանում ա, Սերժ ջան։ Չէ, պրոստը հորանջեցին, չգիտեմ ինչի, լավ քնել եմ, լավ հաց եմ կերել։ Մալադեց։ Սո դաժե չափի չատ էլ քնել եմ։ Երևի։ Նորան ուզում էր հետներս գար, երեխեք ջան, էն էլ որ իմացավ երկար ժամանակով ենք բացակայելու տնից, էլ հրաժարվեց։ Ասեց, բայց որ հասնեք խանութ, ինձ կզանգեք։ Խի։ Չգիտեմ, Մերկադոնայից այն կոնֆետներից էր ուզում զատկի։ Այն անգամ որ առել էինք, երեխեք ջան, բլոգի մեջ ցույց եմ տվել։ Ինքը կերավ պրծավ էս քանի օրը, հիմա ասում է, մամա, ախր շատ համով էր, որ գնաք այդ խանութ նորից կառնես իմ համար։ Հիմա ասեցի, լավ, տղա ջան։ Ասեց, հենց հասնես խանութ, կզանգես, մամ։ Ասի, եղավ։ Փաստորեն, երեխեք, Հայաստանում Զատիկը ապրիլի 29-ին ա, թե 21-ին։ Մի հատ գրեք ինձ, որ իմանամ ճիշտը։ Ես էլ ուզում եմ տունս ձևավորել Զատիկի համար։ Որոշել էի մարտի 15-ից զարդարել, երեխեք ջան, մեր տունը։ Դե զարդարի, խմի համար չես զարդարի։ Էդ հեչ կա։ Այդքան բան եմ առել թազա, այս անցած տարվանից էլ կհանեմ, կխառնեմ իրար ու տունս կզարդարեմ, կգնամ, կգամ, կնայեմ, կհիանամ, ապրես կյանքս։ Բայց տորթս լավն էր, երեխեք ջան, դուրս նենց ա եկել, դուք էլ տեսաք։ Հալալ, հալալ, հալալ։ Ծաղիկներս։ Ափսոս, Սերժին մի քիչ հատ թողեցի դռան տակ։ Ինքը զանգ էր տալի, ես խոսում էի։ Ծանր տորթը ձեռը։ Չէ՞ կամ։ Էրի չի իրեք հարկանել էր։ Մի հատ էլ այդքան թողեց իրան դռան տակ էլի։ Չէ, երեխեք ջան, ոնց տենում եմ, մտնում ա։ Չէ, Սերժ ջան։ Եղանակը։ Հա։ Հա, բա, այսքան բացվա, երիկ ա, էլի ուրախացա։ Նայեք։ Մի րոպե, տեսեք, երեխեք ջան, այնտեղ արդեն անձրևը գալիս է, սև ամպերը էլի կուտակվեցին, լավ չի, բայց հələ նայեք, այս անձրևները ինչ կանաչի, ինչ լավ հավեսին կանաչի։ Հեսա չկանաչի, դե խոտ է։ Հա, բայց դե էլի չոր էր սաղ կյանք։ Այս էս չոր էր, նայեք, այս էս։ Կամաց, կամաց սև կանաչ։ Մեր խաղողի մովերը, նայեք, երեխեք։ Ոնց որ քյոթուկները լի մենակ գետնի վրա։ Հա։ Էս էլ լարային է կոչում։ Լարերի վրա են, հա, բարձրացնում։ Ուй, երեխեք ջան։ Ձեռս թուլացավ։ Սես բան կլի։ Չէ։ Հապա սովորել է իրեն կամերային։ Հա, թեթև կամերաս լավ է։ Մինչև սրա անջատել մի հատ էլ սովորեք։ Դաժան ա, երեխեք, յա։ Մալադեց նրանց, ովքեր որ հեռախոսով նկարում են էդքան։ Սովորել ենք այդ թեթևին։ Օй։ Հա, թեթև, պուճուր, հավեսի։ Ոնց ուզում էի, որ կոմ ուզում էի, Խռսնում էիր։ Թե չէ, ես ինչ ա։ Հեռախոսի ծանրություն, չխլխլը անի որ։ Չէ, Պակասի։ Չէ, վայ։ Մի ամիտ ասած ոչ ան, ձեռքս ընկնի թացը հեռախոսը բախտի ինչ անեմ։ Լավ ես։ Մի շաբաթ ա, երեխեք ջան, մի շաբաթից մեզ խոսք է տվել, որ պիտի մեր Դե ուղարկել ենք բանը։ Ես ախցիկը հետ ուղարկել։ Մի հատ նայեն, տենան ինչ պրոբլեմներ կա, ինչ պրոբլեմներ չկա։ Այնտեղ, Ներսը երևի մենք ինչ-որ մի ֆունկցիա ավիրել ենք կյանքս, որովհետև ինքը շատ մոտիկը պարզ ցույց ա տալի, հեռվինը ցույց չի տալի։ Տալի, հետո բանը, որակի հետ էլ էր, գույներն էլ էր կորել, դե պիտի դզվի էլի, տես նայես։ Ռուսերեն, Բայց որ ռուսերեն ճիշտն լավ, ասենք, ռուսերեն չեմ հասկանում։ Երեք անգամ ձեռնեիցս ընկել ա, եթե ոչ ավել։ Նենց որ հալալ էր այդ կամերային, որ այդքանից հետո մենակ ֆոկուսից էր փախել, աղիկ ջան։ Բա? Տեսնենք ինչ կլինի, ոնց կլինի, Հա։ ինչ կասեն։ Հələ նոր այսօր երևի հասած կլինի կամ վաղը։ Երևի հետո նամակով կտեղեկացնեն ինչ ա կատարվում։ Մենք 15-ին առիթ ունենք, էդ էլ հեռախոսով ստիպված կնկարեմ։ Եթե հիշում եք, աղբորս ու հարսիս ամուսնության ամյակներ։ Մեր առաջի վլոգը տեղադրել ենք YouTube-ում, հենց իրանց ամուսնության ամյակի օրը։ Բայց մենք վլոգը բացել էինք, հավիշոտ, սա YouTube-ի ալիքը բացել էինք ամսի 10-ի երեկոյան, գիշերը։ Գիշերը։ Ու դրա համար էլ մեզի YouTube-ը այդ վաղ Այդ օրը հիշացրեց։ շնորհավորեց մեր մեկամյակը, ասեց ձեր ծնունդը շնորհավոր։ Մենք էլ ուզեցանք ճոխ-ճոխ, հա, ինչ ունենք ցույց տալու, որ ճոխ-ճոխ, հետի 10-րդ տարեկանը կամ 5-րդ տարի, 5 տարեկանը ժամանակ գալա։ Խոստանում եմ, երեխեք ջան։ Հետո սաղս զբաղված էինք մի քիչ, հետո հարմար չէ։ Հետևորդներս շատացան, դարձան 5000 կամ 10000, այդ ժամանակ որ տարին եղավ YouTube-ից, նշում եմ մեծ։ Նայեք, խոստանում եմ։ Կախված ա ձեզանից, երեխեք ջան։ Նենց որ բաժանորդագրվում եք հավեսով, դնում եք ձեր լայքերը։ Ախր ձեզանից ոչ մի բան չի գնում, երեխեք ջան։ Մի հատ պիտի խփեք այդ կնոպկեն, պրծնի գնա, էլի, բայց իմ համար էդի եկա լավ ա, եկա օգուտ ա, շատ մարդիկ են տենում ինձ, ես ձեր համար շատ սիրուն վլոգներ կանեմ, մանավանդ իմ արդեն ամառը բացվում ա։ Նենց որ երեխեք ջան, դուք օգնում եք ինձ, ես էլ ձեր հետ գնում եմ ման գալու էս կողմ, էն կողմ։ Հա, հիմի կասես, հա, ինչ լավ ա, մենք օգնենք, դու գնաս ման գալու։ Դե իրանց մի բութը, իրանց մի լայքը, Հա։ իրանց մի հատ գրանցվելը։ Այդքան իմ օրհնանքը ձեր համար ավելի լավ կլինի, երեխեք ջան, քան թե որ ես գնամ ման գալու։ Ամենայն դեպս բոլորիդ շնորհակալություն, շնորհակալ ենք։ Հա, երեխեք ջան։ Մենք հասանք տեղ, Քրիստինե ջան, դու կարաս իջնես։ Ես գնում եմ արդեն իմ գժից տենամ։ Սերոժը գնա գործ, երեխեք ջան, հետո նորից կմիանանք։ Կաբելետը չտանես։ Huevos? Ah, de huevo. Հələ ուր ա huevosներ, հələ բան արա։ Ուր ա։ Հələ բացի։ Հələ բացի դինա, ¿qué color hay? Ալո։ Հə։ Huevos։ Ուր ա Ռոսան։ Ասուլ։ Դե ասա, ասուլ։ Աջի։ Բալե։ Muy bien. Rosa. Շուտ միացնենք։ Verde։ Այս ի՞նչ է։ Lila։ Naranja. Azul. Amarillo. Դե ասա։ Որ տենանք ստեղ ուևո կա, ուր ա ուևոն։ Ուր ա, այդ ո՞վ ա։ Հələ Հակոն։ Բասադո։ Հələ հաշվի։ Ուր ա կոնեխոն, Էմիլի, Էմիլի։ հաշվի, uno։ Էմիլի, հաշվի։ կոնեխոն ուր ա։ Ուր ա կոնեխտուն։ Հələ ցույց տուր, հենա։ Հենա։ Muy bien, դե պինդ արա։ Ֆլորն ուր ա, Ֆլորը։ Muy bien։ Muy bien։ Ինչ եղավ։ Ինչ ա։ Ահա։ Հələ տենանք ստեղ ինչ կա։ Արա։ Հա, դե պինդ արա։ Los colores։ Յայակի, ուր ա պոյիտոն։ Ուր ա պոյիտոն։ Ապրի աղջիկը։ Mariposa-ն ուր ա։ ¿Dónde está la mariposa? No, sí. Sí. ¿Y flor? Muy bien. Muy bien. ¿Y zanahoria? Zanahoria. No, no. Aquí. ¿Los huevos? ¿Y ahí dónde están? ¿Aquí no hay huevo? Abajo։ Ուր ա, ցույց տուր։ Abajo. Aquí. Dos. Dos. Uno. Sí. Uno, dos. ¿Dónde está el árbol? Muy bien. Muy bien, ապրի Էմիլին։ Ahora aquí. Ուր ա պոյիտոն։ Pájaro-ն ուր ա, pájaro։ ¿Y pájaro? Ուր ա պախարոն։ Պախարոն, հենա պախարոն։ Ուր ա այդ պախարոն։ Ահա, չէ, երեխեք ջան, ուշք միտքը տելևիզորն ա։ Վիճակը։ Էմիլի, Mira, ¿qué tiene conejito? ¿Qué es? Huevos. Es tuyo. Son tuyos. Երեխեք ջան, մենք արդեն հասանք Մերկադոնա։ Հիմա տենանք ստեղից ինչ գնումներ անենք, ինչ չանենք, որովհետև ահագին բան ունենք պակաս։ Վերցնենք դրանք ու դուրս։ Մի հատ։ Հա։ Վիկայի լավն։ Հիմա գնացինք։ Համով էր, մի քանի հատ էլ եկալ։ Մի քանի էլ ա։ Հա։ Այդ համոնը։ Լոմո։ Մի հատ եկալ լոմը, որտեվ կար հələ։ Հետ անգեր, էնի բանի, Եսի չի։ ընդ լոմո պավոյի է, մի հատ պավոյի եկալ։ Այ հեսա։ Չորս էլ ա։ Նորան էլ ա տանում։ Ստեղից մեկ էլ բան է։ Հավի ոտիկները դիետայի մեջ չի մտնա։ Չէ, կյանքս։ Չեմ կարող ուտել։ Այսի։ Հա, էդ էլ էր համով։ Էսի էր, չէ՞, ճիշտ եմ վերցրել։ Հա, էդի է։ Դե բոլոր դեպքերում էլի կգանք, արի։ Հա, բայց սխալ վերցրած չլինեմ, կյանքս հասկացա, որ պիտի գանք։ Չէ, ես հիշում եմ, այդ ձևի էր, սև գույնի էր։ Ուրիշ սև գույն էլ չկա։ Հələ։ Էսի էր։ Սա։ Ներքևը չի։ Չէ, կյանք պոյո ասա։ Պոյո, պոյո։ Քրիստ։ Օգնեմ։ Մտածում մեջը դուրս չի գալու։ Այս հացից մի հատ է։ Սրանց դու էլ տեսներ։ Հա։ Հա։ Հələ։ Մեջը լցնում ենք այդ բանը, հատապտուղը, մեկ էլ պրոտեինը։ El rosa. Էսի չէ։ No quiere rosa. ¿Y un naranja? No. Tampoco se ve naranja. No, no, ya, entonces no quiero. Բան չի մնացել Մերկադոնան, չեմ հասկանում։ Սա սրբե տարել են։ Երեք հատ։ Արի պամիդոր վերցնենք։ Ասում մի քիչ էլ բոյ պիտի քաշեմ։ Պիտի լավը չի։ Եթե ուզում ես արի ես կանաչը վեկալ ունենա։ Կանաչ չի կարող ուտենք։ Դե ուրեմն երկու հատ վեկալ յոլա գնանք, չգնանք ինչ ալու։ Սերեմա։ Վարում դե չկա վիճ թելαφոնը։ Չէ։ Բանը, որ վաղը պիտի ուտես։ Ինչ։ Հիշելով ինչ պակաս էր մեր ուտելիքից, Էրիկ ջան, սա վերցրեցի։ Գնացինք կախային տալիս։ Հենց որ Վիկուս մաղճիկ։ Ես նարինջը չեմ դնում։ Մի դիր, էդի տես կտանենք։ Թափով վերցրեցինք երեխեք ջան, գնումները։ Ահա։ Ահա, երեխեք ջան։ Սերոժն ու Վիկուշը առաջ եթում են։ Գնումները ձեռները։ Ես էլ իրանց հետևից։ Ուֆ։ Ուй, հլա անձրևը։ Մեր մոտ լավ հավեսին անձրև ա, երեխեք ջան։ Մարդ արդեն իսկականից հոգնում ա այս անձրևներից։ Մեր մշտական խանութը, Մերկադոնա։ Ես էլ անձրևի տակ կանգնած թռչվում եմ, շատ հաճելի ա։ Հա։ Ահա, լավ։ Հիմա կարոն դնենք իրա տեղը ու ընկնենք ճանապարհ։ Գնացինք կյանք։ Այո։ Վերջ։ Երևի։ Վсё, գնացինք երեխեք ջան։ Վիկ, քեզ էմպանադիա դե ատուն էի ուզում, բայց չկար։ Դու էլ էիր տեսել։ Էդքան կնդե տենանք բանա, վեկալենք։ Կոնֆետը։ Հա։ Հա, այդքան կոնֆետն էլ նորից վերցնենք։ Դե լավ, երեխեք ջան, հիմա անջատեմ, մի հատ ուրիշ խանութ ենք մտնում, մտնեմ այնտեղ, Բայց բաց կլինի ետ։ Երեխեք ջան, եկել է մեր վերջին սնունդ ընդունելու ժամը։ Այո։ Հիմա Սերոժի ափսեն տենում եք, ձուկ, գամբաս, էլի սրա համար հայերեն մի խոսքով մոռացա, ու կարելի ասել, Ասեմ, որ գազարը ուտելով արդեն վсё կշտացա։ Հա, չէ, ես չեմ կարող, երեխեք ջան։ Ես կարամ։ Ես կարամ ուտեմ, ես չկարամ։ Գազարով չեմ կարող կշտանալ։ Հա, էս էլ կարելի ասել սնկի չիպս ա, երեխեք ջան, որովհետև ինքը յուղը շատ քիչ է, բայց ոչինչ։ Այո։ Միացեցի, որ ասենք արդեն մենք տանն ենք։ Կարևորը Սերոժը Մենք արդեն ոնց են ասում։ Ընտրում ենք, ավշուտ ես ընտրում եմ արդեն։ Հա։ Ես էլ շուշուտ իմ գնումներն եմ դասավորում, որովհետև լիքը սառեցրած ապրանքներ են գնել։ Պետք չի, որ ինքը հալվի։ Կյանք ջան, Տենց։ քեզ բարի ախորժակ, ինձ էլ բարի աշխատանք։ Հիմա անջատենք, ձեզ ասենք ցտեսություն, Այո։ ու ձեզ ասենք։ Այսօրվա վլոգը այսքանով ավարտենք։ Շնորհակալություն բոլորին։ Հա։ Ովքեր որ հաց են ուտում, բարի ախորժակ։ Շնորհակալություն գրանցվելու համար, շնորհակալություն լայքելու համար, շնորհակալություն մազս խի ասենց տարածելու համար, երեխեք ջան։ Մի խոսքով, մնաք բարով, մնաք խաղաղությամբ, բարին ընդ ձեզ։ Տեսություն։ Adios, երեխեք ջան։